դուրս եմ գալիս, որ պիտի էլի նկարանման, տնօրենն էլի զանգել է, ուր ես, արի քեզ ենք սպասում արդեն, ասում եմ, հալ չկա Նելի ջան, բան, դե որ շատ էին ճանաչում, գլխարկս է սենց իջացրած եմ, հա, ներքև, լավ, այդ վաղտ էլ օպտիկական չէի Սենց էր քայլում, հա, սենց ոնց որ իբր դուս եմ եկեմ մի հատ բուլկի առնեմ գնամ Զորամաս, այդ վիճակով քայլում, զգում եմ, հետևից մեքենա է շարժվում։ Մեխանիկորեն անկախ ինձանից սկսեցի արագ-արագ, որ չուշանամ, ինձ թվաց ճանաչել են, ուզում են նկարահանվեն, նկարվեն հետս։ Բան, որ ժամանակ չկորցնես, սկսեցի ավելի արագ-արագ, այս մեքենան ավելի ոնց որ արագ սկսեց։ Ես սկսեցի խառնված վազել։ Ինչքան դու արագացնում ես, հա, ես ինչքան արագացնում եմ, երկրորդ է, չորրորդ։ Հասավ այն պահին, որ այդ ավտոն եկավ դեմս, կտրեց, չորս դուռ բացվեց ու մեջից ռազմականի աշխատողները իջան։ Իջան, բռնեցին, հենց բանը հանեցին վերև, տեսան, խառնում, ա, քաջիկ, դու ես, մենք էլ գիտենք, զինվոր ա փախել։ Ու տենց ոնց որ ասի, նկարահանման են, թողեք գնամ, գնամ նկարահանման։ Թե չէ ուզում էին պահեն մոտներ։